ձեզ եթերում 3D update-ն է եւ այսօր ձյայի դեմ պայքարի միջազգային օրն է։ Մենք եւս մեր ուժերի չափով միանում ենք այդ պայքարին։ Իսկ այսօրվա մեր հյուրը մեկ այլ պայքարի ներկայացուցիչ է՝ Վրեժ Սրիկյանը, որը Հայաստանը շատ քիչ հայերով կուսակցության նախագահն է։ Մենք խոսելու ենք քաղի կնած չափազանց բարձր նպաստների դեմ պայքարի մասին։ Իսկ հիմա առաջին նորությունը։ Մանկական Եվրատեսիլ 2010-ում հաղթեց Հայաստանը ներկայացնող Վլադիմիր Արզումանյանը։ Մենք բոլորս միանում ենք դրան, շնորհավորում ենք եւ այնքան ուրախ ենք, որ նույնիսկ ոչ մի կատակ չենք անի երկի անվան եւ բովանդակության միջև կապի բացակայության մասին։ Դրա փոխարեն կխոսենք հարևանների եւ մեջքի ցարվածների մասին։ Վրացիները, ինչու Ես ուզամ դիմել իմ բոլոր ընկերներին, ում անընդհատ ասում էի Քոբուլեցի գնալուց բահեք ձեզ համեստ, մի կեղտոտեք այնտեղ ծովափը, մի կեղտոտեք ջուրը, մոռացեք իմ ասասները, լավ։ Հետաքրքիր էր Ադրբեջանի արձագանքը։ Վլադիմիրը հաղթեց Եվրատեսիլում, սակայն դա չցուցադրվեց ադրբեջանական ԶԼՄ-ներով, որ հանկարծ ադրբեջանցի հանդիսատեսը ինքնասպան չլինի դարդից։ Բայց Եթե նույն դրամաբանությամբ նրանք չեն ցույց տալիս հայերի հաղթանակները, նրանք ուրեմն չգիտեն թե ով է Անդրեա Աղասին, նրանք չգիտեն Լևոն Արոնյանին, Վիկ Դարչնյանին։ Մի վարկյան, կարող են նրանք չգիտեն ով է հաղթել Ղարաբաղյան պատերազմում, որովհետև դա ահագին բան կբացատրեր։ Ադրբեջանական ցենզուրան վաղուց հասել է նաև սովետական ֆիլմերին, որտեղ չկան Արմեն Ջիգարխանյանը, Ռաֆայել Քոթանջյանը եւ այլ մեծ հայ դերասաններ։ Իսկ իմ ձեռքում հայտնի Միմինո ֆիլմի ադրբեջանական թողարկումն է, որը բնականաբար առանց Մհեր Մկրտչյանի է։ В красной рубашке это профессор. Թաքի է քակվի դա, բազորը ցավեցքի սայուզ։ Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը եւ պաշտպանության նախարար Սերան Օհանյանը շաբաթ օրը Լիսաբոնում մասնակցեն ՆԱՏՕ-ի գագաթաժողովին։ Նախագահ Սարգսյանը վերջին պահին հրաժարվեց մասնակցել, որովհետեւ փաստաթղթերից մեկում նշվում էր տարածքային ամբողջականությունը, բայց չէր նշվում ազգերի ինքնորոշումը։ Իհարկե, տրամաբանական կլիներ, եթե նախագահը գնար եւ հենց տեղում պայքարեր հայկական շահերի համար, բայց նախագահը արեց այլ բան։ Նա ցույց տվեց, որ Հայաստանը նման դեպքերում կարող է դիմել ավելի սարսափեցնող եւ վտանգավոր քայլերի՝ մեղանալ եւ բոյկոտել։ Ինչը հասարակ լեզվով նշանակում է նստել տանը։ Իդեպ այդ ժամանակ մեկ չգիտեր, թե ինչ երեկույթ էին կազմակերպելու Լիսաբոնում վրացիները, բայց դրա մասին քիչ ուշ։ Սակաշվելին անցած շաբաթ Եվրախորհրդում արեց մի շատ բարի հայտարարություն Ռուսաստանի նկատմամբ։ Վրաստանը երբեք ուշիկ իր առել ռուսական օկուպացիան վերցնելու եւ գրավյալ տարածքներում իր վերահսկողությունը վերահաստատելու նպատակով։ Ես ուղղակի ուզում ցույց տամ մոտավորապես ինչի նման է Ռուսաստանը։ Ռուսաստանը սա է, իսկ այն երկիրը, Վրաստանը, մոտավորապես սա։ Եվ այս երկիրը խոստանում է չնեղացնել այս մյուս երկրին, նայեք, նույնիսկ երկիրը դողում է մի փոքր, սխալ երկիրը դողած։ Ես վստահ եմ, որ վրացական ագրեսիայի վտանգը երկար քունչ էր դալիս Ռուսաստանին, բայց հիմա արդեն բոլորը խորը շունչ կքաշեն եւ կթուրանան։ Իսկ այդ ժամանակ Լիսաբոնում Վրաստանի պատվիրակությունը կազմակերպեց մի փոքր խնջույք, նշելու պատվիրակության թարգմանիչ Գյորգի 30-ամյակը։ Գուցե այդ խնջույքը այդքան աչքի չընկներ, եթե այնտեղ չբերեին 80 մարմնավաճառ, 80 մի քանի հոգու համար։ Վրացական պատվիրակությունը հայտնվեց սկանդալային իրավիճակում, երբ իրենց սենյակում բարձր երաժշտության եւ աղմուկի մեջ հայտնաբերվեց 80 մարմնավաճառ։ Աղբյուրները հաղորդում են, որ աղմուկը այնքան բարձր էր, որ կողքի սենյակում մնացող Ֆրանսիայի նախագահը ստիպված միջամտեց, որպեսզի վրացական պատվիրակությունը հանդարտվի։ Պաստորեն Սարկոզին վրացերի դասիշ ֆանտաստիշը շաքարով կտրեց, բայց 80 ես Թոմասը կարելի է բացատրել նրանով, որ գուցե Գիվին սկսեց հարցնել. Ինչքան ես ուզում Գոգի։ Գոգին ասեց 1, Գիվին ասեց լավ, ես 2։ Հետո հարցեցին Իրակլին։ Իրակլին ասեց դե մի 80 հատ պատվիրեք։ Ոչ մեկ չմտածեց, որ այդ ժամանակ Իրակլին մտածում էր Խինկալիի մասին։ Իսկ հետո արդեն ուշ էր, հոչես ասի, որ այդքան չես կարա բոլորի մոտ։ Օրերս մեր իր գոյության մասին հիշեցրեց Հայկ Բաբուխանյանը։ Նա հավաքեց ասուլիս, որին իսկապես եկան լրագրողներ, եւ ասուլիսի ընթացքում պատրեց British Council-ի դիմակը։ Ըստ նրա, նման կազմակերպությունները ֆինանսավորում են եւ PR են անում MO-ներին եւ նույնասեռականներին։ Ոստի պետք է անհապաղ փակվեն, առավել եւս, որ Ռուսաստանը այդ քայլն արդեն արել է։ Մենք պարոն Բաբուխանյանին առաջարկում ենք ոչ թե փակել British Council-ը, այլ գնալ ավելի հարազատ ճանապարով, բացել մի նոր կազմակերպություն, իսկական British Council անվանումով, եւ նույնիսկ տարբերանշան ենք մտածել նրա համար։ Խնդրեմ օգտվեք։
De mis nuanțele mezenț le-am ghidat din ceapet canel. Nahaga, storagreț, harur vatsun hazard, dramit avele așa tavar stațoh canans, haruțean ne pastă, cărceate lui Masin Orenca. Ai spus să vă mulțumesc mic canii hântir. Bana cum spau în sunere că cărceatven, vor ofete zin vor neitivă că ne va zi, Hansa gorțuțiunei tivă că ne va zi, fi vercio, mi haruvatsun mec hazard dream stațoh oligarh mai, ci caroana ir norați în erehain, patatel merpet bugei văzim. Այս կապակցությամ ցույց տեղ ունեցավ նախագահական նստավարի մոտ։ Այս միջոցառումը միտված է նրան, որ պաշտպանվի մեր բազմանալու իրավունքը, սամանդրական, եթե ուզում եք։ Դժվար է չհամաձայնվել Մայիչ և Խելացի երիտասարդի հետ։ Իրոք հայրը սիրում են բազմանալ։ Իդեպ, եթե ուշադիր նայեցիք վարակուրի հետևում նստավայրի, կարող եք տեսնել սիլուետ, որը մտքում ասում է վերջ, սրանից հետո իրոք կարդալու եմ ինչ եմ ստորագրում։ Մեր այսօրվա հյուրը, ինչպես խոստացանք, Հայաստանը շատ քիչ հայերով կուսակցության նախագահ Վրեժ Սրիկյանն է։ Բարև ձեզ, պարոն Սրիկյան։ Բարև ձեզ, Սերգեյ, շնորհակալություն ինձ հրավիրեցիք, շնորհակալություն YouTube-ին, որ եկավ եւ նկարանեց մեզ։ Պարոն Սրիկյան, միանգամից առաջին հարցը, Հայաստանում հղիությունը կարծես դարձավ ոչ ողջունելի եւ ձեր կուսակցությունը կարծես դա ողջունում է։ Ինչու՞։ Այո, մեր կուսակցությունը այդքան էլ իհարկե հիացած չի այս օրենքով, բայց մենք սա դիտում ենք որպես դրական շարժ եւ ապագայում մենք պետք է ասնենք նրանց, որ նպաստներ հղիկանաց ընդհանրապես չվճարվեն, որովհետեւ ինչ է սա նշանակում, սա նշանակում է որ մեր պետությունը հովանավորում է, խրախուսում է, չպաշտպանված սեքսը, դա նորմալ բան է, ես դեզ եմ հարցնում։ Բացի դրանից տեսնում եք մեր բյուջեն ինչ վատ վիճակում է, փոխանակ ազգովի համախմբվենք, փող հավաքենք, որ այդ բյուջեն լցնենք, մենք թազա բերաններ ենք ստեղծում, որ այդ բյուջեն ուտելու են, բա դա տրամաբանական է։ Լավ, ինչ է առաջարկում ձեր կուսակցությունը անելը։ Ուրեմն, մեր կուսակցությունը առաջարկում է նախ դադարեցնել բոլոր ընթացիկ սեռական հարաբերությունները այս պահին, որ տեղի են ունենում։ Երկրորդը, սեքսը առանց կադաստրի արտոնագրի ճանաչել պարզապես ապօրինի։ Ի վերջո, հայ տղամարդու համար միշտ ավելի հետաքրքիր զբաղմունքներ կան։ Հիմա օրինակ խաշի սեզոնն է։ Երրորդը, ես առաջարկում եմ ոչ միայն նպաստներ չվճարել, այլ արդեն ստեղծված այդ ճարպիկ ծնված երեխաների համար մտցնել հետեւյալ հարկերը։ Իրականում, բայց դուք չեք ասում, որ ստեղ Միրոպ, ես ձեզ չեմ ընդհատում։ Հիմա ինչ վերաբերում է երկվորյակներին, ուրեմն այդ ծնողները, որ երկվորյակներ են բերել, դրանց բոլոր ունեցվածքը մենք փոխանցում ենք պետ բյուջե, իրանց ճանաչում ենք ազգի դավաճան, եւ ընդհանրապես երկվորյակների համար պետությունը պետք է ընդամենը մի անձնագիր արտադրի, որովհետեւ եթե այդ մարդը նույն դեմք ունի, երկու հոգի նույն դեմք ունենք, ինչի՞ ենք մենք ցես ճոխություններ չեն կարող թույլ տալ։ Մենք Շվեյցարիա չենք, հասկացեք։ Հա, բայց այն երեխաներն են, միջել ձեզ մոռացա, ձեզ լցնեմ, նույն երեխաներն են մեծանալու եւ լցնելու այդ բյուջեն։ Ի վերջո բանակ ով է գնալու վաղը։ Միրոպե, եթե դուք տեղյակ չեք, Ռուսաստանը արդեն շնորհակալություն։ Ռուսաստանը արդեն վաղուց ունի այս նանո տեխնոլոգիաները, որը 18 տարի հետո զարգանալու են եւ մենք ունենում ենք նանո զինվորներ, որոնք նանո պաշտպանելու են Հայաստանը։ Այս iPhone բան, որ կա, այ գեներալներ են ունենալու, այ զամպալիտներ, այ տղան 15-ը ժիմարա զինվորին ասել են, ինչը նանո կզսպի Ադրբեջանին։ Բացի դրանից լսել եք, սփյուռքանում է Արի բանակ ծրագիրը։ Վստահ եմ շատ սփյուռքայի հայրենասեր երիտասարդները անպայման կգան, կսկսեն ծառայել մեր բանակում ու բյուջեն ինձ թվում է դրանից չի նեղվի։ Առավելևս Հայաստանը արդեն ունակա ինքը իրան պահել, որովհետև մենք այսքան ծիրանի ծառեր ունենք տնկած, այսինքն ծառը տնկած է, անձրևը գալու է, մեզ մնում է հավաքել, հասկանում եք, մարդկանց պակաս Հայաստանում չկա։ Փոխարենը այս մարտիկ այդ հղիները խարդախություններ են անում, խարդախություններ, ինչ խարդախությունների մասին է խոսքը։ Չեք լսել, այդ մեր աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության Հասմիկ Խաչատրյանը խոսնակը ասեց, որ ինչ որ մարտ իր բարեկամին գրանցում է աշխատանքի 2 միլիոն ստից աշխատավարձ է գրում, հետո պետությունից սկսում է այդ 2 միլիոնի չափ նպաստներ ստանալ, այդ խարդախ կինը, հասկանում եք, դա հղիների ժուլիկությունն է։ Բայց դուք դրանով ժուլիկներին չեք պատժում, դուք բոլոր հղի կանանց եք պատժում դրանով։ Նույն հաջողությամբ, եթե բուհերուն փորձում եք կաշառակյության հարցը լուծել, պետք է փակեք բոլոր բուհերը։ Սերգի ջան, եկեք բարձ ստորադասական նախադասություններ չօգտագործենք, ես քաղաքական գործի չեմ, գիտնական չեմ։ Ես հասկանում եմ, բայց ամեն դեպքում փորձենք դրամատուրգությունը սրա հասկանանք, հա։ Տեսեք, մենք վերջապես պետք է ճշմարտությանը նայենք եւ հասկանանք, որ Հայաստանի ապագան դա երեխաները չեն։ Ընդհանրապես, ինչքան քիչ երեխա, այնքան քիչ պրոբլեմ, հասկացեք, այնքան քիչ մարդ կլնի այս երկրում, այդքան ավտոխցանումները քիչ կլնեն, այդքան պոլիկլինիկաները գերզբաղված չեն լինի, այդ դպրոցների, այգիների տեղը կարող են
նոր խանութներ կկարողանան կառուցել։ Գազանանոցի վրա մենք ինչքան փող ենք ծախսում այդ գազանանոցների վրա։ Երեխեք չեն լինի, չեն ուզենա գնալ, հետևաբար մենք էլ ստիպված չենք լինի վագրերին այդ վանդակներ ու պալ։ Ինչ որ մեկ էս երկրում բարձրաձայն է լավ վագրերի իրավունքների ոտնահարումը, հա՞։ Լավ, բայց մայրերին էլ ունեն իրավունքները, չէ՞։ Իրանք էլ պետք է կարողանան պաշտպանել իրենց իրավունքները։ Սիգի ջան, ես դեմ չեմ, որ ամեն մեկը ես ողջունում եմ իրավունքներ պաշտպանելը, թող այդ կանայք սուս փուստ ունը նստեն ու իրանց իրավունքները պաշտպանեն, ոնց որ ես եմ անում։ Օրինակ, երբ որ պանրի գները թանկացան, Սերգեյ, իմ համար էլ էր այդ շատ վատ, եւ ես էլ իմ ակցիան արեցի իմ իրավունքների պաշտպանելու համար, տունը նստած սուս փուստ անցա վատ երշիկ ուտելուն։ Եվ ընդհանրապես բոլորը, ովքեր համաձայն չեն, Գլենդելի ու Կրասնադարի դռները բաց են, ձեր փասափուսը կհավաքեք ու հայդե։ Լավ, վրեժ, դուք չեք ուզում մի օր հայր դառնալ, մի փոքր վրեժիկ ֆրֆրա ձեր կողքը։ Սերգեյ, գիտես ոնց, իմ մոտ էլ կար տենց ինչ-որ ռոմանտիկ, հա, այսպես նախ շրջան եմ կյանքում, երբ որ դեռ ՀՇԿ-ի կուսակցությունը ստեղծված չէր, մի անգամ երիտասարդ էի, մի հատ շատ գեղեցիկ աղջիկ տեսա փողոցում, մոտեցա, առաջարկեցի իրան սկսել հենց հիմա երեխա ունենալ, ինքը շատ կոպիտ մերժեց, շատ կոպիտ մերժեց։ Այդ օրը էլի 3-4 աղջկա էլ մոտեցա, բոլորը ասեն մերժեցին ինձ, կտրուկ մերժեցին։ Հետո բացահայտեցի ինտերնետը, տեսա, որ ինչ-որ կարգեր կան, որոնք կարող են իմ անձնական կյանքը լցնել, ավելի շատ ազատ ժամանակ ունեցա և ստեղծեցի իմ կուսակցությունը, սկսեցի զբաղվել քաղաքականությամբ։ Ինչպես կասեր Շերլոք Հոմսը, պետք չէ լինել Շերլոք Հոմս հասկանալու Վրեժ Սրիկյանի դրդապատճառները։ Եթերում 3D update-ներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ, իսկ իմ շորերը գնվել են խանութից համապատասխան վիճայի դիմաց, դրա համար այդ խանութի անունը չենք տալիս։ Oh, that sharp babe has such teeth, dear, and it shows them a pearly white. Just a jackknife wears all of my kit, the baby, and he keeps them